իշխանությանը սպառմանը զուգընթաց կենսական անհրաժեշտություն է որակապես մի քանի գլուխ բարձր պատրաստված քաղաքական վերնախավի ձևավորման անհրաժեշտություն և այլընտրանքային քաղաքական ծրագրի ներկայացումը։ Ես խորապես համոզված եմ, որ այդպիսի ծրագրի ներկայացումը ժամանակի հարց է։ Մեզանից նաև մեր հասարակությունը պահանջում է ներկայացնել կոնկրետ ծրագրեր քննադատելու հետ զուգահեռ։ Հարգելի բարեկամներ, հանգիստ եղեք։ Այդ ծրագիրը կներկայացվի ճիշտ ժամանակին։ Կոնկրետ մեր կուսակցության դեպքում, մեր կուսակցության առանցքում հայ մարդն է, իր խնդիրներով, իր հոգսերով։ Մեր կուսակցության առանցքում Հայաստանի Հանրապետությունն է։ Մեր հենման կետը միջին խավն է։ Ես խորապես համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետությունը միջին խավի ձևավորումը այլընտրանք չունի, որ մենք պետք է ստեղծենք նպաստավոր պայմաններ, որ յուրաքանչյուր կարողունակ ձեռնարկատեր ի վիճակի լինի սեփական միջոցներով սեփական ընտանիքի բարեկեցությանը աստիճանը բարձրացնելուն զուգահեռ նպաստի Հայաստանի Հանրապետության զարգացմանը։ Ես խորապես համոզված եմ, քանի դեռ հասարակությունը, մեր հասարակության միջուկը չի դարձել միջին խավը, մենք ունենալու ենք լրջագույն խնդիրներ։